Պելյոստանալ։ Տիգրան Աբրահամյան համեցեք։ Հարցս Սուրեն Պապիկյանն է վերաբերվում։ Որպես պաշտպանության նախարար, ինչով եք պայմանավորվում գլխավոր շտաբում, գլխավոր շտաբը պետի տեղակալի այսքան թվով վարչության պետերի փոփոխությունները, արդյոք դա ձեր նախաձեռնությունն է, ձեր առաջարկն է, արդյոք սա տեղավորվում է ձեր պատկերացրած ռեֆորմերի շրջանակներում և իրականում ինչ նպատակ է հետապնդում, չեք կարծում, որ եվրասիական տարածաշրջանում ստեղծված իրավիճակում գլխավոր շտաբի պետի և շտաբում այդքան մեծ փոփոխությունները իրականության մեջ շատ ավել են մեծացնում այն սպառնալիքները, որոնք փոխանցվում են նաև մեր տարածաշրջանին, հատկապես որ գլխավոր շտաբի թեկնածու կոնկրետ այդ պաշտոնում զինվորական այս պահին չկա և արդեն 7 օրից ավել է մենք փաստորեն ունենք միայն պաշտոնակատար, ու այստեղ խնդիրը ոչ նոր ԳՇՊ-ի տեղակալն է, ոչ վարչության պետերը, ես նրանց մասնագիտական ունակությունները այս պահին քննարկման չեմ ենթարկում, որտեվ շատերին էլ ճանաչում եմ, բայց պետք է հասկանանք, այսպիսի խորը ճգնաժամի պայմաններում նման կտրուկ փոփոխությունները ինչով են պայմանավորված, եթե ԳՇՊ-ը ունի մեծ տապալում կամ այնպիսի ծանր հանցանք է թույլ տվել, որ նույնիսկ մեկ ամիս չեն կարող երկարաձգել նրա պաշտոնավարումը, ապա ներկայացրեք կամ սրա հետ կապված որևէ պարզաբանում ներկայացրեք, որովհետև այս փուլում այդպիսի փոփոխությունները, այդպիսի անվտանգային միջավայրի պայմաններում մեկ իմ համար որևէ ձևի հասկանալի չէ։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան։ Իրականում, գիտեք, եթե մենք հետևենք տարածաշրջանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձություններին և փոփոխություններին ու միայն առաջնորդվենք ըստ այդմ, հնարավոր է մենք որևէ փոփոխություն ընդհանրապես չանենք։ Վերջին մի քանի տարիներին ընթացքը զարգացումների այնպիսին է, որ մշտապես տեղի ունենում իրադարձություններ, որը վաղորոք հնարավոր չէ կանխորոշել, բայց միևնույն ժամանակ դուք էիք նախորդ անգամ նշում, որ բարեփոխումները անհրաժեշտ են և ուշանում են։ Եվ մենք բնականաբար այսօր չենք կարող հապաղել, իրավունք չունենք հապաղելու։ Ամեն ինչ բխում է նրանից, ինչի մասին մենք այս ամբիոնից բազմիցս հարց ու պատասխանի միջոցով, այդ թվում նաև ձեր հետ խոսել ենք։ Մենք թևակոխել ենք շատ կարևոր բարեփոխումների ժամանակաշրջան։ Վստահ եմ, որ վաղուց ժամանակն է, որ նաև պաշտպանական գերատեսչությունում պիտի վստահել, պիտի հնարավորություն տալ պատերազմի բովով անցած մեր բազմաթիվ ունակ ու երիտասարդ կադրերի։ Ես չեմ ուզում սա կապել անձերի հետ, բայց միևնույն ժամանակ չեմ կարող չասել, որ ամեն ինչ կախված է անձերից։ Եվ բնականաբար մեր այս դիրքորոշումը ու մոտեցումը, որը ի դեպ վերջին իրադարձություններից մեկ օր առաջ է տեղի ունեցել, առաջարկությունը բնականաբար բխում է պաշտպանության նախարարության ղեկավարի դիրքորոշումից, բայց դա համաձայնեցվում է Հայաստանի Հանրապետության ղեկավարի հետ։ Եվ ընթացակարգը դուք գիտեք, ամեն ինչ տեղի ունենում ըստ կարգի, ընթացակարգերի և ըստ քաղաքական վերադասության։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա իրավիճակին, ես կարծում եմ բոլոր կադրերը իրենց տեղում են, ժամանակավոր պաշտոնակատարի ինստիտուտը իրավական բոլոր հիմքերը տալիս է նրան, ընդունել որոշումներ, կատարել ցուցումներ և հրամաններ։ Ու կարծում եմ, որևէ խնդիր կամ վտանգ սրանով մենք չենք բերել ու չենք պատրաստվում բերել։ Ավելին, ամեն ինչ միտված է նրան, որ մենք ունենանք օր առաջ ավելի մոտիվացված հրամկազմ, և սա ազդակ է պաշտպանական գերատեսչության ենթակայության տակ գտնվող բոլոր սպաներին, բոլոր արժանավոր սպաները հնարավորություն են ունենալու
զբաղեցնել բարձր պաշտոններ, անկախ նրանց բարեկամ, ծանոթ եւ այլ կապերից։ Շնորհակալ եմ։ Համեցեք արձագանքի համար, պարոն։ Վերջից սկսեմ, մենք ունենք պատերազմի արդյունքում վիրավորված մեծ թվով սպաներ, որոնք այս պահին էլ շարունակում են մնալ կադրային ռեզերվում, չնայած կան հաստիկներ, որտեղ կարելի նրանց նշանակումներ անել, բայց իմ համար տարօրինակ կերպով այս սպաները կամ ուշ են նշանակվում, կամ այս պահին էլ դեռ շարունակում են չնշանակված մնալ։ Ինչ վերաբերում է կոնկրետ իրավիճակին և գլխավոր շտաբում ստեղծված իրավիճակին, ես մեկ պարզ օրինակ բերեմ, եթե նույնիսկ զինված ուժերի լավագույն զորամասի հրամանատարին պայմանական տավուշից վերցնենք, տեղափոխենք Սյունիքում նշանակում ունենք կամ հակառակը, ապա նրան տևական ժամանակ է անհրաժեշտ լինում իրավիճակի մեջ մտնելու, բանակի զարկերակին տիրապետելու, առհասարակ օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար։ Իմ հարցս այս տրամաբանության և համատեքստում էր։ Կադրային փոփոխությունները բնականաբար ինքնանպատակ պետք է չլինեն, բայց փաստացի մենք 7 օրից ավելը այդպիսի կարևորագույն պաշտոնում չունենք նշանակված մարդ, իսկ հնարավոր գործողությունների պայմաններում գլխավոր շտաբը ամեն ինչի կենտրոնում է, իմ հարցը հենց այս համատեքստում էր։ Ձեր մտահոգությունը ընդունված է իգիտություն, պարոն Աբրահամյան, կունենանք։ Ինչ վերաբերում է նրան, որ կան բազմաթիվ սպաներ, ովքեր դեռևս չեն զբաղեցնում իրենց արժանի տեղերը, այդ թվում նաև վիրավոր սպաներ, իգիտություն նաև այն, որ ես շաբաթվա ընթացքում հանդիպում եմ 5 տասնյակի չափ սպաների և ըստ այդմ են ձևավորվում պատկերացումները, մոտեցումները և տրվող առաջարկները երկրի ղեկավարին։ Եվ նրանք, ովքեր դեռևս ինձ հետ չեն հանդիպել, կամ ես պատիվ չեմ ունեցել իրենց հետ հանդիպելու, անպայման նրանց հետ կհանդիպեմ և բոլոր արժանի մարդիկ, իհարկե սուբյեկտիվիզմը իր դերը ունի, բայց հնարավորինս օբյեկտիվ կերպով կզբաղեցնեն իրենց արժանի տեղը։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցի համար